Բարև ձեզ, ես Քրիստինան եմ, ես 7 տարեկան եմ, ես 3-րդ դասարան եմ, ես ուզում եմ, որ մեծադամ դառնամ բժիշկ։ Իմ մայրիկն ու հայրիկն են, մայրիկը աշխատում է օֆիսում, հայրիկը աշխատում է օդանավակայանում, սա իմ տատիկն է, պապիկս, նրանք աշխատում են պապիկս էլի օդանավակայանում, իսկ տատիկս դպրոցում։ Սա իմ ապերիկն է, նա 4 տարեկան է, նա շատ է սիրում ավտոներով խաղալ։ Սա իմ ապերիկն է, նա 1 տարեկան է, նա մեծանա դառնալու է ճամփորդ։ Էրեք նրա ատամ հատիկներ ու նա վերցրեց գլոբուս։